Հոլիվուդում հաջողության հասած հայ դերասաններ շատ կան, բայց քչերին է բախտ վիճակվել նկարահանվել այդպիսի գերաստղերի հետ, ինչպիսիք են Բրյուս Ուիլիսը, Կիանու Ռիվզը, Սիլվեստր Ստալոնեն կամ Ջիմ Քերին. Ռոման Միտիչյան, դերասան, պրոդյուսեր, սցենարիստ, կասկադյոր. Բախտ եք ունեցել Հոլիվուդի մեծագույն գերաստղերի հետ խաղալու։ Ուզեք միայն Բրյուս Ուիլիսի հետ 3 ֆիլմում եք խաղացել։ Ռուսի դեր էի խաղում, ինքը ինձ հարցրեց, ուզում եմ ռուսերեն բառեր ասեմ, մի հատ ասեմ։ Ասի, ասա, երկու հատ ասեց, ուզում եմ ոնց է լավ է։ Ասի, Բրյուս Ուիլիսի ինձ հարցնում է լավ է, ես ինչ պատասխանեմ։ Փոքր ժամանակվանից նայում ես Շրկրեպկի Արեշը կամ Ռեմբո Ռակի ու այսօր այդ մարդկանց հետ։ Հավատայիք, որ ռեալ է։ Հիմա հավատում եմ, թող բոլորն էլ հավատան, որ ամեն ինչ հնարավոր է։ Դիտեք կիրակի ժամը 23-ին։